Նորագույն եւ բարձրակ սարքավորումներով հագեցած LA Foot and Ankle կլինիկայում հոգատար բժիշկներ Նարեկ Գարուկյանը եւ Նշան Դեկյանը ձեզ կօգնեն ազատվել ոտքերի ոսկորների բոլոր խնդիրներից։ Կկատարեն անհրաժեշտ վիրահատություն, կբուժեն կոտրվածքներ, ինչպես նաեւ շաքարախտով հիվանդների ոտքերի եւ եղունգների խնամք ցուցաբերեն։ Մեր բժիշկները հատկապես մասնագիտացած են ոտքերի վրա տարբեր պատճառներով առաջացած վերքերի բուժման մեջ։ Համեցեք մեր բուժ կենտրոն, ձեր ոտքերի բոլոր ցավերի բուժման համար։